Ըստ Էդվարդ Աղայանի արդի հայրենի բացատրական բառարանի Ազգային ժողովում տերմինների ճգնաժամ է։ Ինչ է նշանակում ճգնաժամ, ինչպիսին է այն լինում, դրա ձևը, ոճը, եզրերը։ Երկու օր է պատգամավորները գլուխ են կոտրում, Աղայան, Աճարյան թերթում, հույն բարարարագետների օգնությանը դիմում։ Ճգնաժամի ճգնաժամը չի նահանջում։ Սա կառավարման ճգնաժամ է, թե քաղաքական։ Միանշանակ քաղաքական ճգնաժամ է։ Իրականությունից կտրված մարդիկ կարող ենք համակարգական համակարգի ճգնաժամ ասելով ի նկատի առնեմ բացառապես քաղաքական իշխանությանը վերաբերող հարցադրումները կամ քաղաքական իշխանությանը վերագրվող մեղքերը, սխալները, բացթողումները, որովհետև համակարգի անբաժանելի մասն է նաև քաղաքական ընդդիմությունը։ Ավելի շուտ Վարդան Այվազյանը կհասցնի օժիտակրվի միտքը տրամաբանական ավարտին հասցնել, քան տերմինաբանական ճգնաժամը կավարտվի։ Ընդդիմության շարքերում Շուրիկին ու Նինային է փնտրում։ Այս ամբողջը հիշեցնում են Կովկասի գերուին վերջի տարբերակը։ Այն որ ասում է, գիտեք ինչ կասում է, ինքը կարող է ճչալ, ինքը կարող է բողոքել, ինքը կասում կարող է ես դատախազություն կդիմեմ, բայց սիրելիներս, դուք ձեր գործը արեք, դա պարզապես հին Կովկասյան ավանդույթ է։ Նախկին Քարյակից, հետո Եռյակից, հիմա ոչ մեկից, ոչ մյուսից, ով է Կովկասի գերուհին, մանրամասներ չկան։ Եռյակի անունից ու առանց Եռյակի հայտարարությունն ընթերցած Լևոն Զուրաբյանի ելույթից հետո մեծամասնությունը գլուխը տարուբերեց, ճգնաժամը խորացել է, ընդդիմությունը սկսել է կաղալ։ Շատ ցավում եմ, որ իմ հարգելի գործընկերը վնասել է ոտքը եւ դա համարում է ընդդիմության թոփալության պատճառ։ Հետազոտելուց հետո փորձում են կրահել, ընդդիմությունը տեսնես կապակինվի, ախտորոշումը հրապարակվեց առանց բժշկական գաղտնիքի։ Լավատես չեմ, որ ça արագ ապակինվող տկարություն է, որովհետեւ ընդդիմությունը նոր չի կաղում, կաղում է վաղուց եւ կաղում է երկու ոտքից, կարող եմ ասել նույնիսկ երևի թե երեք ոտքից։ Անկեղծանալ, ուրեմն մինչև վերջ ազգային ժողովի փոխնախագահը սկսեց բարձրաձայն վերլուծել ընդդիմության երեք վիրավոր ոտքերից որը որտեղ է։ Կա մի ոտքով իշխանության, մյուս ոտքով ընդդիմության մեջ լինելու անհարմար դիրքը պահելու ցանկությունը։ Անհարմար այդ դիրքով քաղաքական քարտեզի որոնումները Նախդելյանի համոզմամբ հեշտ գործ չէ։ Վերջին շարքից ոչ մի ձայն։ Սամվել Ֆարմանյանը հիմա կբացատրի, թե ինչ է թաքնված այդ հանգստության տակ։ Այդ պլատոնյան հանդարտության տակ թաքնված է մի այնպիսի սարկազմ, որ իրականությունից կտրված մեկը կարող է տպավորություն ունենալ, որ քաղաքական այդ ընդդիմությունը երեք անգամ ավազակապետական բուրգն է արդեն փլուզել և ժողովրդավարական վարչակարգ ձևավորել, երկու անգամ բուրժադեմոկրատական հեղափոխությունն է կյանքի կոչել։ Գործընկերների խոսքերը Գալու Սահակյանին այնքան ոգեշնչեցին, որ Արծվիկ Մինասյանին ներկայացրեց որպես հայ հեղափոխության դաշնակցություն։ Արծվիկ Մինասյանը մտահոգված է, որթնած խնձորը հանկարծ մյուսներին չբարակի։ Վիրավորում ենք իրար, մեկը ասում է հիվանդ եք, մյուսն ասում է չէ, դուք եք հիվանդ, լավ, եթե անգամ որևէ մեկը հիվանդ է, նշանակում է հիվանդ է ամբողջը, չի կարող հիվանդ խնձորը արկղի մեջ դնել առողջ խնձորի մոտ և առողջանա այդ խնձորը, հակառակը ամբողջ արկղն էլ հիվանդացնում է։ Հայկի հարևան ժառանգականն անհանգստացավ, բոլորը միասին փոքր տարածքում են, պետք է մի բան ձեռնարկել։ Երկու սենյականոց բնակարանի չափ տարածք ենք մենք, բոլորս բոլորիս ճանաչում ենք, ամարդ ինչ ա եղել, եկեք նստենք, բաց քննարկենք քաղաքական ուժերով այն ընդդիմությունը, որ ինքնանպատակ դեմ կլինի, իսկապես դրանք պետք է անել քաղաքական դաշտից։ Մենք խոստանում ենք, մենք ձեզ կտանք դրա դեղատոմսը, որպեսզի հաղթահարեք այդ հիվանդությունը և շուտ ապակինվեք։ ՀՀԿ-ի դուրս գրած դեղատոմսում գրված է քայլ առաջին՝ ՀՀԿ-ի թայմաութը ծանր չտանել, փորձել ինքնուրույն գործել։ Այդ ինչ է, ձեզ այդպես տենց վարվել եք դրանից, որ հանկարծ այդ շարժիչ ուժը, որը ձեզ համար նպատակների իրագործման համար բավականին լուրջ խթան էր հանդիսանում, այսօր կատարել է քաղաքական հայտարարություն և սկսում եք արդեն վիրավորել, որ դուք ենթարկվող եք, դուք ահաբեկվող եք, այդպիսի լուտանքներ եք տապում այդ քաղաքական ուժի ձեր երբեմնի գործընկերոջ նկատմամբ։ Մյուս քայլը պետք է անեն բուժման բոլոր փուլերում, այդ դեպքում գուցե բոնուս էլ ստանան, 7 հոգով 17 երկչի երկեն։ Խոսում ենք ժողովրդի անունից, դուք իրավունք ունեք ձեր խմբակցության անունից խոսել, ձեր խմբակցության ելույթին ուշադիր հետևում եմ, 7 հոգուց 5 ելույթները հակասական են մեկը մյուսին, դուք մի խմբակցություն չեք կարողանում ղեկավարել, դուք ոչ պետք է ժողովուրդ ղեկավարեք, խելքի աշեցիք։ Բուժման ընթացքում կողմնակի ազդեցությունը չի բացառվում ու ԵԽԽՎ պատվիրակության անդամ Զուրաբյանը սկսեց քննադատել Հերմինե Նախդալյանի Ստրասբուրգյան ելույթը,
քննադատությանը քննադատությամբ։ Ես այդ մարտում միջև վերջ պայքարել եմ որպես զինվոր, ոչ թե ձեզ նման, թուլամորթի նման, ճանապարհի կեսից դիստանցիայից դուրս եմ եկել մտածելով թե վայ, կարող է ավելի վատ ստացվի։ Եվ խորհրդարանական նոր հնգյակը Զուրաբյանի վարկածով Շարմազանով, Բաբուխանյան, Խոսրով Հարությունյան, Մարուկյան, Փաշինյան։ Շարմազանովին էլ անվանեց դիրիժոր։ Ում անունը հնչեց, հերթով արձագանքեցին։ Հանդիպման աղերսագրեր գրող քաղաքական ուժերը եւ գործիչները ինձ համար ընդամենը անցյալի գաղճ հիշողություն են եւ ես սրանից ավել ասելու ոչինչ չունեմ։ Այն քաղաքական ուժին, որ ես քննադատում եի ասելով, որ ըստ էության ոչ մի կերպ չեք տարբերվում գործող իշխանությունից, որին որ քննադատում եք, այն բաներով, որի համար որ քննադատում եք, եւ ավելի վատն եք ըստ էության, ես դրանում կրկին անգամ համոզվեցի։ Մեր սիրելի, հուսով նաեւ ձեր սիրելի Հրեալ Մաթեոսյանն ասում էր. «Մարդ ինչով է տարբերվում անասունից, հիշողությամբ»։ Բոլորս լավ հիշում ենք 92 թվականի Կամսամոլսկայա Պրավդայի մարտի 5-ի ձեր շեֆի հարցազրույց։ Հրանտ Մաթևոսյանի փեսա Զուրաբյանը այլևս ոչինչ չասաց, Շարմազանովն արձանագրեց. Սա Հայկի Կարապի երգն էր։ Շաքե Ղազարյան, Հարութ Հակոբյան, ժամը լրատվական։